Ողջույն Ձեզ։ Հերոստատիտողը հարցնում է, թե շատ հաճախ մենք աստոն տարբեր խնդրանքներով, աղոտքով դիմում ենք, բայց ինչպես միշտ ավելի հաճախ մենք հանդիպում ենք աստծո լրրությանը, ինչպես վարվել այդ լրրության հետ։ Ըստեյության միշտ մենք աստծո լրրությունը դիտում ենք իբրև կոնֆլիկտ, մարդ եւ աստված հարաբերության մեջ։ Այդ լրրությունը դիտում ենք իբրև խնդիր, ռոբլեմ որի դեմ որ փորձում ենք ինչ-որ կերպ պայքարել։ Էդպես է, է Մարթը շատ հետաքրիր է, է իր բնույթով։ Հենց Մարթը ունի ցավեր, ունի խնդիրներ, միанկամից աշխարհի աղմուկից փախնում է եւ փորձում է վերագտնել լռությունը։ Հենց գտնում է այդ լռությունը, բողոքում է թե ինչու են բոլորի հիմնակատմամբ անտարբեր, ինչու են Մարթիքից մենակ թողել։ Կամ շատ հաճախ մենք գալիս ենք եկեղեցի եւ մտածելով, փախնելով աշխարից, խնդիրներից, հոգսերից, մտածումներից, մտածելով, որ կան կեկեղեցի լրություն մեջ մնստենք, մի քիչ վայելենք այդ լրությունը։ Գալիս են կեկեղեցի, եւ այստեղལ་ասում ենք լրությունը Աստված լրեց մեր աղոթներին՝ ի պատասխան Աստված ոչինչ չասաց։ Եվ արդյունքում ստացվում է այնպես, որ մենք էլ լրում ենք, ու երբոր արդյունքում մենք ենք լրում, մեղքն է սկսում աղաղակել ու այստեղ շատ կարևոր է հիշել այն անիրավ դատավորի առակը այրիկին, որ դատուներ եւ դիմես դատավորին որբիսի դատավոր այդ հարցը լուծի, բայց քանի որ դատավորը ցանկություն չունի, այս ինը խեղճ է, աղքատ է եւ նրանց ովեւե օկոտ ու շախճուներ հետաձգեց դատա այնքան, ոչ թե որ այնքան ժամանակ ոչ թե որ այս ինը առանց հոգնելու ու համառությամբ կարողացավ դատավորին հոգնացնել որ դատավորը մտածեց որ ինձ ոչինչ չի մնում անել թեև ոչ մեկից չեմ ամաճում, չեմ վախենում, բայց լուծեմ այս կնոջ դատը միայն այն հરા համար որ ինքը ինձ հագից թողնի։ Իսկ մենք այս օրինակը մեր աչքի առաջ ունենալով շատ կարևոր է որ հասկանանք հետեւյալը։ Եթե անիրավ դատավորը կարող է լսել այս կնոջ քննարկումները, որտեղ կինը հավատում է իր քննարկներին, հավատում եմ նրան ինչ որ պահանջում էր դատավորից ու շատ կարևոր է որ մենք սա գիտակցենք որտեվ շատ հաճախ աստծոս մենք խնդրում ենք մի բան ու մենք էլ չգիտենք ինչ ենք խնդրում մենք մեր խնդրած ինչ ենք հավատում ուր մնաց որ մենք խոսենք թե աստված մեզ ինչ տվեց կամ ինչ չտվեց մենք ավելի շատ սա է կարևորum քան թե այն թե մենք ինչ ուզեցինք շատ հաճախ մենք բան ենք բան ոչինչ չենք ուզում աստծոս բայց աստված մեզ տալիս է Ու մենք հետո որ արձանագրում ենք, որ այս աստոպ պարկևն է մեզ, աստոշնորն է մեզ, մենք նույնիսկ չենք այլ մտածում դրա համար ճնորակալություն հայտնել Աստծոց։ Հետևաբար, եթե անիրավ դատավորը այսպես կարող է բարվել, ուրեմն որքանով Աստված մեր աղոթքները pidiləs եւ կատարի։ Հետևաբար, ոչ մի աղօթք այնպես չի, որ Աստված չի լսում։ Ցանկացած աղօթք Աստված լսում է։ Շատ հաճախ ենք լսում մարդկանցից, որ Աստվածի մաղոթքները չլսես։ Նման բան գոյություն ունի բարձապես մենք այդ աղոթքի պատասխանը ի վիճակի չենք շատ հաճախ վերցնելու, որովհետեւ մենք ասում աղոթում ենք, որ Տեր Աստված այսինչ կա, ավելի շատ խնդրում ենք, որ Տեր Աստված այսինչ կա, մանիշմանը դուրմես ու ասում ենք սողորեցնում ենք Թե Աստված ինչպես մեր խնդրանքները կատարի կամ կոնկրետ ինչպես այդ մեր ուզածը մեզ տա։ Էդպես չի լինում։ Աստված շատ ավելի գիտի, ինչ է մեզ պետք և Աստված տալիս է այն, ինչ իրականում ես պետք է, ոչ թե այն, ինչ որ մենք ուզում ենք շատ հաճախ։ Ինչպես է ծնողը երեխային ամենից չէ որ տալիս է, որովհետև երեխան կարող է ծնողից այնպեսի բան խնդրել, որ դա իրան վնասի։ Եվ ծնողը դա հասկանալով չի տալիս, ուրեմն նույն կերպ Աստված մեզ չի տալիս կամ մեր խնդրանքները թվում է թե չի կատարում նրա համար, ոչ թե որ մենք մොරացել ենք կամ մենք անտեսել, այլ որովհետև մենք սիրում են։ Հետևաբար Աստծո լրությունը շատ հաճախ հンス իդ սիրո ամենամեծ դրսևորումն է յուրական ճուրիս կյանքում ուստի քրիստոս մենք այս առակը պատմելով նաև պատգամած որ անզանցույթ աղոթեք սա չի նշանակում որ նույն խնդրանքը 1000 անգամ 10000 անգամ կրկնենք եւ աստված կտա այսպես մտածում էին հեթանոսները անդ անդաթար անընդհատ աղոթել չի նշանակում նույն խնդրանքը առավոտից երեքօք կրկնել այնքան ինչքան մինչեւ որ աստված կհոգնի եւ մեր խնդրանքը կկատարի Ոչ, քրիստոնեության մեջ նման բան չկա անձանցրույթ աղոթել ասելով։ Քրիստոս նկատի ուններ ամbaş քո օրը, ամbaş քո կյանքը աղոթքի վերածի։ Խոսքը մենակ անպայման բարերով, խոսքերով աղոթելը չէ։ Գործի մեջ աշխատանքի վայրում ուսման վայրում որտեղ որ կլինենք, ինչ որ կանենք, մեր կյանքը պիտի վերածվի աղոթքի։ Այսինքն այդ կյանքի ընթացքում, առույյայի ընթացքում դասանելիս աշխատանքը կատարելիս Մենք երբեք չպիտի մոռանանք, որ այն ինչ որ մենք անում ենք Աստո քարքի համար է։ Մենք պիտի երբեք Աստո ցերքը բաց չթողնենք։ Սա է, այսինքն բարիք ստեղծենք, ստեղծենք, ստեղծագործ ստեղծ կյանքով ապրենք, բարություն անենք։ Ճիշտ արարքներ worth եկրենք մեզ համար։ Եվ սա կլինի այն կենթանի գործնական աղօթքը, ինչը որ Քրիստոս մեզանից պահանջում է։ Այսինքն, իսկ մենք հակառակը սրան գնացինք, եկեղեցի խնդրեցինք կամ, այսպես ենք մտածում, թե գնացի, ասացի Թող Աստված որոշի, Աստված մտացի, ո՞նց էիք խնդրանքները կազարելու։ Մի մտածումը սա ե, կամ է, կամ էլ գնում ենք եկեղեցի, խնդրում ենք ինչ-որ մի բան, լրություն է եւ մտածում ենք, որ վերջ, Աստված մեզ չի լսում, ես անարժան եմ, Աստված ինձ ըլքել է, այլևս չեմ աղօթքի։ Եվ այսքանով ավարտում եմ Մարթու աղոթական կямքը։ Բայց այս այրի կնոջ օրինակը մեզ սովորեցնում է, որ անկախ ամեն ինչից, վստահի Աստծուն եւ միշտ քո աղոթքը բարձրացրու առ Աստված, որովհետեւ անցանցրուիտ աղոթելու ամենակարևոր պայմանը, երբ որ Մարթը փորձում է հստակեցնել ու կարևորել, ինչը ինքը ուզում։ Գիտեք ծնող Եเรխա հարաբերության մեջ էլ այդպես է, երբ որ Եเรխան գալիս է կմկմալով, <sumi> <pur> <salud> Չնորոգում է որ երբ անգա համարցակ ձևակերպի խնդրանքը իր մեջը կարևոր չի այդ խնդրանքը լավն է կամ վատն է ճիշտ է կամ սխալ է Եթե երեխան ինչ որ մի բան խնդրում է ծնողից, դա իր համար շատ կարևոր է։ Գուցե ինքը շատ հաճախ չի հասկանում, որ դա իրեն կարող է վնասել, բայց ծնողի համար շատ կարևոր է, որ երեխան համարձակ խոսի։ Էն ինչ որ իրենից ուզում է, ճիշտ ձևակերպի, որ ծնողը տեսնի, այս երեխան գիտակցել է, որ ինքը այսինչ բանը ուզում է եւ դա իրան պետք է։ Եվ շատ հաճախ նույնիսկ լինում է այնպես, եթե շատ էսպես արտառոց բան չի խնդրում երեխան, եթե նույնիսկ ծնողը հասկանում դա երեխային օգուտ չէ, մի այն նրա համար որ տեսնում է դա երախային պետք է ինքը դա գնահատում է կարող է եւս խնդրանքը կատարել եթե ոբար շատ կարեւոր է նույն էլ Աստծո ողակային եթե մենք Աստծոս մի բան ենք խնդրում պետք է մենք հասկանանք ինչ ենք խնդրում Աստված պիտի տեսնի որ մենք գիտակցում ենք ինչ ենք ուզում եւ այն ինչ որ մենք ուզում ենք մենք դրան տեր կլինենք դա դե չէ մենք շատ շատ բաներ ենք խնդրում Աստծո շատ շատ բաներ ենք խնդրում բայց որ մի խնդրածին ենք մենք տեր Դա արդյոք այդ դիտակցումը, որ այսինչ բանը, եթե որ ես ուզում եմ ի Աստված ինձ նովես, եթե ես կպահպանեմ, ես դա կօգտագործեմ, ես դրանից բարի կստեղծեմ։ Ես կարծում եմ, սա աղօթքի ամենակարևոր դրսևորումներից մեկն է։ Այդ դիտակցումը, որ ئن ինչ որ ես ուզում եմ, ես դրան տեր կլինեմ ինձև վերջ։ Այս դեպքում վստահ են որ Աստված ինձ բոլոր աղօթքերը կկատարի։